Ողջույն հարգելի հեռուստադիտողներ, 21 TV եթերում աշխատանք սկսում է Ձինայդ նախագիծը։ Եվա Հակոբովնան ինչպես միշտ ձեզ համար նախապատրաստել է հետաքրքիր բացառիկ, գեղեցիկը խորհրդանշող թողարկում եւ ունեմ շատ սպասված հյուր։ Բայց մինչեւ նրան անդրադարձանելը ուզում եմ այս պայն մենք րոպեների ընթացքում տեղափոխվենք օվկիանոսից այն կողմ։ Ունեմ հատուկ ուղերձ եւ ինձ հատուկ եւ նաեւ ձեզ հետաքրքիր նորությամբ հանդես է գալիս հայտնի տաղանդավոր սիրված երգիչ Սուրո Քեչյանը։ Դիտում ենք, վերադառնում ենք տաղավար։ Սրտանց ողջունում եմ Հայաստանում բնակվող իմ հայրիս։ Իմ եւ Սուպեր Սաքոյի նոր երգի եւ տեսահոլովակի պրեմիերան, հայաստանյան պրեմիերան վստահում են 21 TV-ի երեկոմ Ձինայի հետ հաղորդմանը։ Ձեզ շատ սիրում ենք եւ ցանկանում եմ բարձր տրամադրություն եւ բարի դիտում։ Դուք արդեն հասկացաք, որ եւ Սուրոն եւ Սուպեր Սաքոն իրենց տեսահոլովակի հայաստանյան պրեմիերան բացառապես Հակոբովնային են տալիս եւ իհարկե 21 TV-ին։ Դա նշանակում է տեսահոլովակի պրեմիերա։ Վայելում ենք, վերադառնում ենք տաղավար։ Սիրտը սարավ, թե ուր առավ տարավ, են օրը որ Սիրտը իմ քեզ գտավ, ուր ասա թե ուր է Կգան հերթով, շատերը կգնան, բայց դու գիտես, ես քեզ հետ կմնամ, քեզ հետ եմ լինելու Հասնեմ քեզ սիրահարվել եմ ու քեզ հետ սիրտս կիսել եմ Մի քիսեր դուր որ ապրեմ ու սիրտս ինձնով անեմ յար Girl, you know I wanna be your man Give you my heart, give us a chance Got me doing everything I can Tryna hold your love in my hands You be mine and I'll be yours, girl Know that we have the whole world in our palms I'll never let you go, girl Got me so intoxicated by your love Հասնեմ քեզ սիրահարվել եմ ու քեզ հետ սիրտս կիսել եմ Մի քիսեր դուր որ ապրեմ ու սիրտս ինձնով անեմ Need your love so bad right now it hurts Girl, don't leave me hanging I need you to come and free me from this curse We could run it back, start over I can't wait another moment For you to come back, come closer Girl, you know I need you in my life Can't live without your love Հավատա որ սիրտս Քեզ հետ պատկանում էլի Չեմ ուզում են հանկած Շպիտ էդ մանի յար Everywhere I go Սիրում եմ Գիրկը սարի Հասնեմ քեզ սիրահարվել եմ ու քեզ հետ սիրտս կիսել եմ Մի քիսեր դուր որ ապրեմ ու սիրտս ինձնով անեմ յար Հասնեմ քեզ սիրահարվել եմ ու քեզ հետ սիրտս կիսել եմ Մի քիսեր դուր որ ապրեմ ու սիրտս ինձնով անեմ յար Meow Դե ինչ, այս բայց սկսած արդեն բուն թեմային ենք անցնում եւ ըստ ֆորմատի ես միշտ ներկայացնում կամ տեսահոլովակ, կամ տեսանյութ եւ ասում եմ հերոսը ինձ մոտ տաղավարում եմ։ Եվ ասեմ, որ այսօրվանից սկսած ես արդեն նախապատրաստվում եմ մի ամբողջ ամիս ներկայացնել բավականին լուրջ թեմա։
մեր մասին, մեզ հետ եւ ամենակարևորը մեր կողքին։ Եվ ասեմ, որ տեսանյութի հերոսուհին կարևոր դեմքը արդեն ինձ մոտ տաղավարում է, ում մասն է խոսքը կիմանա քենց հիմա։ Քսամեկ TV եթերում աշխատանքը շարունակում է Ձինետ նախագիծը եւ ես վստահ եմ, որ շատ հեռուստադիտողներ, ովքեր որ օրինակ ինձ նման մանյակ են բիժուտերիայի, ավելի մոտ են նստել, ձայնը բարձրացրել են եւ ասում են Ակոպովնա, ոնց որ թե ծանոթ է, այո, որովհետեւ ես չեմ դիմանում ամեն անգամ ներկայացնում եմ բոլոր այն օրինակ գեղեցիկը, որը միշտ լինում է ինձ մոտ story ասվածում։ Դե խնդրում եմ նկատեք, դա նշանակում է, որ ընկերուհիս ինձ մոտ տաղավարում եմ, արդեն հարստությունը նկատում եք եւ ասեմ, որ տվյալ պահին մեծագույն սիրով հյուրընկալել եմ Էլիզա Էմի Քուինս խանութ սրահի գլխավոր դեմքին, տնորեն, տիրուհի, անձ, որը գրեթե ամեն ինչ գիտի եւ պատրաստում է հետաքրքիր նորությամբ հանդես գալ։ Ինձ մոտ տաղավարում է Էլիզա Մկրտչյանը։ Էլջան, ողջույն։ Բարև ձեզ, Դինա ջան։ Հեռուստադիտողներին ասեմ, որ ընկերուհուս անունից ներողություն խնդրեմ, տևական ժամանակ Ռուսաստանի Դաշնություն բնակվելուց հետո մեկ ու մեջ ռուսերեն բառերը արտահայտելու է, ներողամիտ եք լինում, բայց ուզում եմ պատմես, խոսես են, որ ասում եմ ժողովրդի լեզվով, որ գրեթե բոլոր այն կանանց հասու լինի, ովքեր որ ինձպես սիրում են գեղեցիկը։ Նախ ասեմ, որ երբ որ եթերից դուրս ինձ մոտ ստորիներում տեսնում են թիթեռներ, ու ասում եմ Ձինա ջան, դու թիթեռներ ես փուծում, ասեմ, որ դա ընկերուհու շնորհքն է, որովհետև խանութ սրահը ունի շատ թիթեռներ եւ այն աչուկները, որ հիմա շատ մոդայք են։ Ну բիժուտերիաներից արդեն հասկացաք, նախ բարի գալուստ ինձ մոտ, Էլջան։ Շնորհակալ եմ, Ձինա ջան։ Մենք հիմա ինձ մոտ տեղավորել ենք 0.1%-ը։ Այո։ Խանութը մեծ է եւ քանի տարեկան է։ Խանութը 4-ից 5 տարեկան է։ Սկզբից սկսել ենք on-line խանութից։ 2 տարի անց մեր էջը փակվեց, ու մենք նորից 0-ից սկսեցինք։ Ու դեկտեմբերի 7-ին մեր օֆլայն խանութը բացվեց։ Շատ լավ։ Մենք գտնվում ենք Դավթաշեն, 3-րդ թաղամաս 25։ Երբ որ հենց այդ հասցեով գալիս ես, տաքսին ուզում է ձեզ տանել, այսպես ասած, բակ, մի անգամից Էլիզա Էմի Քուինս գրված պարզ երևում է հաճելի գույներով, նու Էլիզան հասկացա, ընկերուհիս է, Էմին դուստրն է, թագույնն էլ բնականաբար խանութ սրահը կարողանում են հյուրովի ներկայացնել։ Էլջան, ես միշտ ինձ մոտ խանութ սրահը որ ցույց եմ տալի, վստահ ձեր անունից ասում եմ, որ ամբողջությամբ բրենդային ապրանքանիշ է։ Այո։ Եվ ոնց հասկացա, դուք անընդմեջ թարմացնում եք։ Անընդհատ մենք նորություններ ենք ստանում, ամենավերջի տրենդային մոդելները կգտնեք մեր խանութ սրահում։ Եվ քանի որ հայ աղջիկները տենց ունենք, չեմ ասում դայմոնդի, բրիլյանտի սիրահարներ, բայց ոսկու սիրահարներ կան, ես հասկացա, որ ինձ մոտ էլ հիմա դրված կա ոսկե պատել։ Այո, զարդերը ամբողջական ոսկե պատ են, հակաալերգիկ են։ Ահա, սկսենք այդտեղից։ Այո, բնական քարերով, մարգարիտներով տարբերակներ ունենք։ Էլ ասա, որ ամենատրենդայինն է։ Ամենատրենդայինն է, ամենաշքեղ մոդելներն է։ Այո։ Եվ փաստով դուրս է գալիս, մենք տարբեր չափի, որակի, նրբության, այսինքն ըստ ճաշակի, այո, տարբեր ոճի մոդելներ ունենք, ամեն տարիքի, ամեն մարդ կգտնի իր ուզածը մեր խանութ սրահում։ Մի հարց էլ տամ, հետո անցնենք մնացածին, էլի։ Իհարկե։ Երբ որ ես գալիս եմ ձեզ մոտ, որ սուրճ եմ խմում ու տենց
ես չեմ սիրում, եթե անկեղծ գնալ խանութրել, հագուստ փորձել։ Բայց դու հասկանում ես, որ ես ամոթս դնում եմ կողք, գրեթե բոլոր բիժուտերիաները փորձում եմ, դեռ ինձ հետաքրքիր թե իմ ձեռքի կամ, չգիտեմ, մատի վզի վրա ինչ ձև կնայվի։ Եվ նայում եմ, որ ձեզ մոտ լուրջ տարբեր տարիքի։ Այո, տարբեր տարիքի։ Դա նշանակում է, որ տարիքն էլ գա, իրան համապատասխան կարող է գտնել։ Կգտնենք, իհարկե։ Շատ լավ, մի հարցել։ Ես գիտեմ, որ հիմա այս բավականին շատ են մեր քաղաքում բիժուտերիայի խանութները։ Դուք ունեք տարբերվող տեսակ, Չկրկնվող մոդելներ են, ամբողջական։ բայց ես հասկացա նաև տեսանյութում էլ կան։ Մենք ունենք գլխարկներ էլ, Գլխարկներ, դրամապանակներ, ունենք գոտիներ, ժամացույցներ, նաև ունենք տղամարդու տեսականի, որը որ էլի չկրկնվող են։ Անկյուն ունենք։ Այո։ Գնացուցակը հասու է, չէ՞, նորմալ գներ են։ Շատ լավ գներ են մեր մոտ։ Շատ լավ, մի բան էլ, իսկ տանը դու շատ ես խանութից sense վերցնում տուն տամ, ես հասկանում եմ, որ դու էլ ինձպես սիրահար ես։ Սկզբից որ գործը նոր սկսեցինք, այն որ ապրանք էինք ստանում, միշտ այն որ չգիտեի որը ինձ վերցնե, իսկ հիմա очень редко, որ ինչ որ բան հավանեմ, վերցնեմ ինձ։ Հա, Այտենց, թե չէ տան, չէ, ոչ մի բան չենք տանում։ շատ լավ, հիմա անցնենք ալերգիա ասվածին։ Ես իմ ընկերների շրջապատում շատ եմ լսում, որ ասում են, լսի, հենց եմ սիրում բիժուտերիա, բայց մաշկիս գույնը փոխվում է, մեկ ասում ալերգիա ունեմ։ Ես վստահ եմ դու գիտես, թե ինչ տարբերակներ կան, չէ՞, օրինակ ինչ կառաջարկես։ Օրինակ գալիս են, ասում են, ձեր բիժուտերիան կներեք 1 օր հետո սևացավ, բայց այդ բիժուտերիան իրան գնել են 500 դրամով եւ չգիտես որ մի անկյունից։ Չէ, մեր զարդերը բարձր որակի են։ Նորից կրկնեմ, հակաալերգիկ են։ Այո։ Բոլոր օղերի մեխերը արծաթ են։ Դա կարևոր երևույթ է։ Այսքան տարիների ընթացքում տենց վատ խորուրդ, վատ կարծիք չի եղել, հա։ Շատ լավ, բայց կա մի հատուկ ձևաչափ։ Հիմա աշխարհի տարբեր ձևերի կան զարդատուփեր։ Կան հատուկ, չէ, փոքրիկ, որ ասում է գրպանչիկներով տեղեր։ Այսինքն յուրաքանչյուր բիժուտերիա զարդ ասվածը։ Սիրում եմ, որ իրան առանձին է սպահում։ Այո, իհարկե։ Այդ կարևոր երևույթ է։ Կրելուց հետո պետք է մաքրվի այդ զարդը, նոր դրվի զարդատուփը։ Հա, ուղղակի մաքրեն։ Մաքրեն, Հա, ես դրա մասին օրինակ չգիտեի։ Մաքրեն, նոր դնեն, դնում են առանձին։ Բոլորը իրարից։ Այո, Դա կարևոր է։ Ես մի խորհուրդ էլ տամ։ Ես օրինակ բիժուտերիա մոլ եմ։ Բայց ես նաև ունեմ թեմա։ Եվ ոսկուց կարող է ինձ մոտ լինել գույնի փոփոխություն մաշկի, իտալական արծաթից դու տեսար դա, կարող է բիժուտերիայից լինել, այսինքն տարբեր, բայց կա մի հետաքրքիր ձևաչափ։ Ես կրելուց առաջ, որ գիտեմ երկրորդ անգամ կրելու եմ, մի քիչ մաշկս փոխվելու է, անկեղծ ասում եմ, ձեռքի կրեմը մի քիչ կսում, դա իմ մաշկից է, ուրեմն ոչ թե բիժուտերիայից կներեք։ Ձեռքի կրեմը քսում եմ ու քսուկից հետո ոչինչ գույն չի փոխվում, այսինքն դա մի գաղտնիք է։ Իմ մաշկի հետ կապված ես խորհուրդ եմ տալի դուք էլ փորձեք։ Մի բան էլ ասեմ, որ այսուհետ այսօրվանից սկսած մեկնարկում է նաև Հակոբովնայի մոտ մեկամսյակին նվիրված բնականաբար թողարկումներ։ Բացումն արեց ընկերուհիս եւ մարտի 8-ից առաջ, որովհետեւ աշխատանքային օրեր չեն, ես չէի կարող լինել եթերում։ Էլ գործընկերս լինելով դուք ունեք իմ հյուրերի համար հատուկ թեմա, չէ՞։ Մեր խանութ սրահի կողմից բոլոր ձեր հյուրերին մենք նվերներ ենք տալու։ Շքեղ մոդելներ են լինելու։ Այսինքն փաթեթավորված իդեպ եւ դուք արդեն կարող եք ներխուժել այս խոսքի ընթացքում Էլիզա Էմիա Քուինս խանութսրահի Instagram-յան էջ, այնտեղ գրեթե բոլոր տեսականին ընկերուհիս գովազդում է անձամբ։ Ես ինքս նկարում եմ, այո, հատ բոլորը ցույց եմ տալիս, եթե պետք է լինում, ես անձնականել եմ ուղարկում, լինում է, որ ինձ զգեստերն են ցույց տալիս ու ես համադրում եմ։ Հո ինչ լուրջ, դες բանել են անում։ Այո, համադրում եմ աքսեսուարները, մեր զարդերը իրանց զգեստների հետ։ Շատ է տենց լինում դեպքեր։
բայց սա ցույց եմ տալիս։ Շատ լավ, այնպես որ չենք զլանում, փորձում ենք նաև հաճախորդներին էլ գոհացնել, որովհետև յուրաքանչյուրս որ ալարկոտ ենք դարձել այս on-line-ի պատճառով եւ դրա հետ մեկ տաղել ունենք նաև առաքում էլ, չէ՞։ Ունենք առաքում, այո։ Այսինքն դուք մի քիչ հեռու էլ լինի կուղարկեք։ Նայեք, Երևանի տարածքում առաքում ունենք, ձեր ուզած ժամին առաքիչը մոտեցնում է, մարզեր ուղարկում ենք պոչտայով։ Դե ինչ ապմպան համար հերթական անգամ ասեմ, որ մեկ ամսյակի նվիրված իմ թողարկումները մեկնարկեց ընկերուհիս, որը հանդիսանում է Էլիզայեմի Queens խանութսրահի դեմք եւ ինձ մոտ մի փոքր տեսականի կա, բայց ինձ վրա արդեն կա տեսականի ինչպես միշտ։ Ես գրեթե միշտ եթերում եւ առօրյա կյանքում հիմա կրում եմ նրանց բիժուտերիան, այսպես ասած ամեն օր գրեթե, եթե ինձ թողին, ես այնտեղ կգնամ ու բոլորը կկրեմ, սա ուղղակի գովազ չէ, սա ուղղակի կանանց համար բավականին հաճելի երևույթ է։ Մի նորություն էլ, ասեմ, որ բոլոր այն հեռուստադիտողները եթերից հետո, ովքեր որ կզանգահարեն խանութսրահ, նվեր ունեն, իրանք ինչ-որ հատուկ զեղչ կլինի։ Այո, իհարկե, ձեր անունով կլինի։ Զանգարում եք, ասում եք, որ դիտել եք կամ Ձինայի սթորիներից, կամ ծրագիրն եք վայելել եւ բնականաբար ձեզ սպասում է զեղչ։ Իսկ բոլոր իմ հյուրերը միջև ապրիլի 7-ը, որոնք լինելու են բացառապես ազդեցիկ կանայք, ստանալու են խանութսրահի կողմից բրենդային, այսպես ասած, բիժուտերիաներ։ Ձինա ջան, սա էլ ձեզ մեր կողմից։ Շնորհավորում եմ։ Շնորհակալ եմ շատ։ Դե ես ստորիով կիսվեմ արդեն ամոթ է, որ ասում են շնորհակալ եմ շատ հերթական անգամ եւ ամբողջ ամսվա ընթացքում ես դեռ կլինեմ խանութսրահում, ձեզ նորությունները կներկայացնեմ եւ ես շնորհակալ եմ ձեզ լավ գործի համար։ Ես էլ եմ շատ Ես արդեն քեզ շնորհավորում եմ, որովհետեւ դու եւ օրինակելի կին ես, վաստակավոր մամանյա ես, բիզնես լեյդի ես, այնպես որ շնորհավորում եմ քեզ կանացի մեծ երջանկություն եւ իմ ընկերոջ կինն է լավագույն, այնպես որ ես վստահ եմ, որ նրանց բիզնեսը դեռ լավ աճելու է։ Շնորհակալ եմ Ձինա ջան։ Իսկ տեսախցիկը քոնն է, կարողա մի հատ կանանց շնորհավորես։ Можно на русском? Իհարկե, բայց տեսախցիկին նայելով։ Я хочу, чтобы все прекрасная половина человечества всегда сияла. И снаружи, и снутри. Ապրես։ Это очень важно. Ես համաձայն եմ քեզ հետ։ Շնորհակալ եմ շատ։ Իսկ այսքանից հետո էլ լավ տրամադրության պատկասում եք, չէ՞, եթերից հետո ամբողջը դեռ կրելու եմ, էլի ներողություն եմ խնդրում, ասեմ, որ մի ամբողջ ամիս հասկացաք իմ հյուրերը վայելելու են եւ նվերներ են ստանալու խանութսրահի կողմից եւ միջև հիմա ձեզ հետ իմ ընկերուհիներ իր բացառիկ նորությամբ եւ իհարկե ձեր Ձինա Հակոբովնան, ում կարող եք փնտրել եւ գտնել բացառապես 21 TV եթերում։ Բարին ձեզ։ Սիրտս քեզ հետ սերանի անի, սերանի անի, սերանի անի, որ մեզ տան աստղերը երանի, գիշերում Երևանի, ճամփրուկիս մեջ սեր ու կարոտ, հեռուներից եկա քեզ մոտ, որ քո սրտին սեր կումարեմ, քո համբույրից թաքում արեմ, քո սիրուց օդում բարեմ, սիրտս քեզ հետ սերանի անի, Սերանի անի, սերանի անի, որ մեզ տան աստղերը երանի, գիշերում Երևանի։ Սիրտս քեզ հետ սերանի անի, սերանի անի, սերանի անի,
Ստանաս թրերը երանի Գիշերում երևանի